հիմնականը լինում է աշխատավարձների ուշացում, չվճարումներ և պայմանագրի չկնքում։ Առողջապահական և աշխատանքի տեսչական մարմնի հարավային տարածքային կենտրոնը սպասարկում է Սյունիքի և Վայոց ձորի մարզերը, որտեղ ամենից շատ հանդիպում են հենց թվարկված խախտումները։ Հակոբ Արաքելյանն ասում է, գործատուները խախտումները պատճառաբանում են աշխատողների պայմանագիր չկնքելու ցանկությամբ։ Աշխատողները չեն ցանկանում կնքել ու գրանցվել որպես աշխատող, որպեսի մնացած պետության կողմից տրվող լիազորություններից կամ սոցիալական նպաստներից չկտրվեն։ Նաև գործատուին էլ է դա ձեր տալիս, քանի որ ինքը արկեր չի վճարում, հա, ավել գումարն չի վճարում, հենց ասենք գրում է 85,000 դրամ, բանավոր պայմանավորվածության են գալիս, ինքը մաքուր է 85,000 դրամը տալիս այրան, էլ ասենք չի վճարում մնացած։ Սոցիալ-տնտեսական մշակութային իրավունքի փորձագետ Տաթև Թոխյանը նշում է, որ պրակտիկայում իսկապես շատ են դեպքերը, երբ աշխատանքային հարաբերություններն իրավական փաստաթղթավորում չեն ստանում, որպեսզի բնակիչները կարողանան օգտվել սոցիալական աջակցությունից։ Սակայն ըստ նրա, խնդրի հիմքում ոչ միայն իրազեկվածության ցածր մակարդակն ու սեփական իրավունքներին ծանոթ չլինելն է, այլև սոցիալական աջակցության համակարգի ոչ զգայուն ու անհամաչափ լինելը։ Տարիներ շարունակ ես շատ իրավապաշտպանների կողմից բարձրաձայնվել է, որ համաչափ չի, դա պարտադիր միայն չգրանցվածի դեպքում չի հանդիպում, կարող է մարդը գրանցված աշխատող լինի և ստանդարտ այն գնահատված աշխատավարձով օգտվի այդ աջակցությունից, մեկ էլ 2000 դրամ ավելանա աշխատավարձը և նա ձրկվի նպաստից, որը շատ ավելի շատ է։ Այսինքն այդ անհամաչափության խնդիրը կա, որ անձի եկամուտները ավելանալու կամ պակասելու հետ մեկտեղ զգայուն լինի համակարգը սոցաջակցության։ Եթե խախտվում են նաև աշխատանքային այլ իրավունքներ և աշխատողը որոշում է դատական կարգով պաշտպանել դրանք, ապա պայմանագրի բացակայությունն այստեղ ևս ստեղծում է հավելյալ խնդիրներ, ինչպիսին է օրինակ տվյալ վայրում աշխատելու ապացուցման բեռը, որը մնում է աշխատողի ուսերին։ Չնայած իրազեկվածության ոչ բարձր մակարդակին, աշխատողների կողմից աշխատանքային իրավունքների պաշտպանության փորձեր կատարվում են։ Տեսչական մարմնում դիմում բողոքներ ստանում են երկու մարզերից էլ, սակայն ոչ իրավունքի խախտումից անմիջապես հետո։ Երբ որ գործատու և աշխատող հարաբերությունը ոնց որ ասած վատանում է, այդ դեպքում նոր փորձում են դիմել, ինչ որ ընդհանրում է լինում իրանց հարաբերությունների մեջ տարաձայնություն է լինում, այդ դեպքում են միայն դիմում, ոչ թե որ ուղղակի խախտվելա։ Մասնագետները հորդորում են հետևողական լինել սեփական իրավունքների պաշտպանության գործում և հիշեցնում, որ լավագույն պաշտպանությունը նախևառաջ պայմանագրի առկայությունն է։